Հոկտեմբերյանի ընտանիքը Ֆլայ Շահառուների ցանկում է արդեն երկար տարիներ։ Միայնակ կնոջը Ֆլայն աջակցեց այն ժամանակ, երբ նա այլևս ապրելու ոչ մի հնարավորություն չուներ։ Ֆլայն աջակցեց սննդի, հագուստի ու հիգիենայի պարագաների հարցում։ Ֆլայ ցանկություն ունի աջակցել, որ ընտանիքը առաջ գնա։ Դա դարձավ պատճառ, որ Ֆլայն ընտանիքին օգնեց կտորեղենի ձեռք բերման հարցում։ Ֆլայ կազմակերպությունը, երբ որ անակնկալ մատուցեց մեզ, շատ անսպասելի էր, իսկ կարելի ասել ամբողջ կյանքս հուսահատված։ Չգիտեմ, հատկապես ինձ ոնց ասած այդքան ֆիզիկապես կամ հոգեպես իրանք ինձ աջակցեցին, որ ուժ գտա իմ մեջ, էլի պահ կար, որ ես անգամ իմ ապրելը անիմաստ էի համարում, բայց իրանք ինձ սենց ուժով լցրեցին, էլի, որ ուժերս հավաքեմ ու ներդնեմ իմ երեխաների համար։ Ես անգամ այնքան շատ բան տվեցին ինձ, որ ես շնորհակալության սենց գովասանքի բառ չեմ կարողանում։ Մեծ, էլի, մեծ ջանքեր իմ համար իրանք ներդրեցին, որ ես կարողանամ ինչ-որ իմ երեխաներին ստեղծեմ ապրելու համար։ Իրանք ինձ աջակցեցին թե սնունդով, թե երեխաներիս հագուստով, խաղալիքներով, ամեն ինչով։ Իսկ հիմա էլ ոնց որ կտորներով, որ ես կարեմ իմ բիզնեսը սկսեմ, աջակցեցին, որ իմ երեխաներին կարողանամ ոտքի հանել։ Խորին շնորհակալությունս եմ հայտնում Ֆլայ կազմակերպությանը ինձ աջակցելու համար։ Աստված իրանց ուժ տա, առողջություն տա, չգիտեմ ինչ բառերով իմ շնորհակալությունս հայտնեմ, որ անչափ շնորհակալ եմ, չգիտեմ, կյանքիցս շատ ոնց ասած շնորհակալ եմ։ Մենակ իմ երեխեքի Ելենիս դեմքին, որ ժպիտ եմ տենում, իմ համար էլ ես բարեր չեմ գտնում ասելու։ Իմ գումարով կարողանամ կտոր գնել, նորից մղած վաճառել, գիտեք ոնց, վաճառելուց հետո ոնց այդ իմ ավել եկամուտը ես կարող եմ օգտագործել երեխաներիս համար, իսկ Ֆլայ կազմակերպության ներդրած գումարը ոնց ասած նորից կտոր առնել, թել առնել, որ իմ երեխաներին կարողանամ աջակցել։ Կտորեղենը թակուհին անկողին կկարի ու կվաճառի, դրանով լուծելով երեխաների օրվա հացի խնդիրը։